Շնորհակալություն, մինչ ելույթին սկսել է երկու կարճ արձագանք լինի, մեկը պարոն Հովանիսյանին, եթե դուք լինեիք իմ ուսանողը ու այդ ֆիսկալ հարկի վերաբերյալ, որ չեք ընդունում այդ փաստը, առնվազն անբավարար կստանայիք դուք, ու ես զարմանում եմ ձեր տնտեսագիտական կրթության մեջ ոնց դուք այս փաստը չեք ընդունում։ Հաջորդը Տիկին Գևորգյան, չէ՞։ Տիկին Գևորգյան, մեծ սիրով ցանկացած տեղ ձեր ուզած ֆորմատով պատրաստեմ բանավեճի ցանկացած հարցի շուրջ։ Այս իմ ժամանակի չանեք, որտեղ մեղավորները ձերոնք էին, էլի։ Ես շարունակեմ հիմա։ Տեսեք, միակ հարցը, որտեղ որ ձեր ընդդիմադիրները եւ դուք համակարծիք եք այս հարցի շուրջ, դա այն է, որ Երևան քաղաքը խնդիր ունի բեռնաթափման կենտրոնը, եւ այդ հարցը լուծում պետք է ունենա։ Հիմա լուծումներին անդրադառնամ, դրա համար ինչ է անհրաժեշտ։ Առաջինը, ժողովուրդ, պիտի մի փոքր տարբերվող լինեք, ունենաք կառավարման նոր մշակույթ։ Նոր մշակույթի ներդրում պետք է կատարվի քաղաքի կառավարման մեջ, որը ձեզ ցույց կդնեմ եւ կներկայացնեմ։ Հիմա գանք, հիմա շարունակեմ։ Արդյոք գործիկակազմի մեջ կա գինը թանկացնելը։ Այո, կա գործիկակազմի մեջ, բայց դա ամենավերջինն է, ժողովուրդ։ Կան փափուկ մեթոդներ եւ կոշտ մեթոդներ։ Հիմա ես անդրադառնամ փափուկ մեթոդներին եւ ինչ պետք է դուք անեք, ժողովուրդ։ Փափուկ մեթոդների կարևորագույն կետը որ կա, նոր պարկինգների ստեղծումն է։ Ես տեղերով կոնկրետ հստակ առաջարկում եմ ձեզ, պիտի ներդնեք նոր մշակույթ, կառավարություն մասնավոր հատվածի համագործակցություն, կառավարություն չասեմ, ասեմ պետական հատված մասնավոր հատվածի համագործակցություն։ Ինչ մեթոդով? Օրինակ վերգետնյա ավտոկայանատեղի կառուցում, որը պետք է լինի Մալիբուի այգու հետևում, բոլորը շատ լավ գիտեք, այնտեղ մի հարկ կա պարկինգ, որտեղ 118 ավտոմեքենա կանգնում է, ես հաշվել եմ այդ ավտոմեքենաները, չեմ զլացել։ Եթե մենք այնտեղ կառուցում ենք 5 հարկանի վերգետնյա պարկինգ, որը բնականաբար մասնավորին ձեր չի տալու կառուցի, բայց քանի որ մենք պարտավոր ենք հանրությանը ներկայացնենք ու հետ տանք նաև հանրային բարիքի տեսքով այդ նույն խցանում չլինի ուրիշ խնդիրները, պարտավոր ենք մենք կառուցել մասնավորի այդ համատեղ, պարոն Հովանիսյան, դուք որպես տնտեսագետ երևի ծանոթ եք պետություն մասնավոր հատվածի համագործակցության շրջանակում, որից հետո առաջարկենք ի հաշիվ քո եկամուտների հնարավորություն ունենա հետ գնելու այդ մարդը իրան, այսինքն լիկվիդայնությունը պրոյեկտի կրճատենք, որպեսզի մասնավորին շահագրգիռ լինի, ինքը մտնի այդ ներդրման հետ։ Այդ ավտոկայանատեղին կառուցելու պարագայում այդքան որ խոսում ներկայացնում էր պարոն Ջահանգիրյան, վերջը չասեցիք, մեզի քանի ավտոյա պետք կենտրոնից հանենք, որ բեռնաթափվի։ Վերլուծության կարևորագույն հիմքը այդ է, այսինքն ինչ եք ուզում լուծել դուք։ Ուզում ենք լուծենք, օրինակ այս գրիչը մեզ պետք չի, ուրեմն հանում ենք ստեղից։ Մի դուք չեք ասում, քանի ավտոմեքենա է պետք մեզ ստեղից հանել։ Այդ կարևորագույն հարցի լուծումը չունեք։ Երբ որ մենք այդտեղ կառուցում ենք առաջի վերգետնյա պարկինգը, դրանից հետո մտցնում ենք սահմանափակումը, չենք թողում ոչ Արամի, ոչ Սարյան փողոցի վրա ոչ մեկ տանգն իր ավտոմեքենան։ Չէ՞ որ երբ որ առաջի գիծը մենք թողնում ենք, փողոցի թողունակությունը, ժողովուրդ ջան, չի ինգնում։ Այսինքն առաջի գիծը կա, երկու գծով են այս ավտոմեքենները գնում, գալիս, օրինակ Սարյան փողոցի օրինակն եմ ձեզ բերում։ Երբ որ մենք 3 գիծն էլ ազատում ենք, թողունակությունը 30%-ով ավելանում է, ժողովուրդ։ Իսկ այս պարագայում եթե կանգնած եղավ, այդ պրոպեկը չի լինելու։ Հայաստանում պրոպեկը նաև այս խցանումները սեզոնային բնույթ ունեն, ամենակարևորը ձեզ ասեմ։ Իմ վերլուծականները, ես կարդացել եմ, Տիկին Աղիկյան, չեմ ավարտում, ի՞նչ շուշ, դուք ոնց որ իրանց կողմից եք շուտ ավարտեմ։ Ես կարճ ասեմ, բայց 2.5 րոպե է մնացել։ Ոչինչ, ես քաղաքի համար եմ անում այն աշխատանքը, որ պիտի կատարեն քաղաքապետանում, չեն արել։ Հաջորդ կետը որ կա, մատ առաջարկ կետերը ներկայացնեմ, մեկը Մալիբուի այգու հետևում, որը պետք է կառուցվի։ Հաջորդը որ կա, շրջանայինի ՍԱՍ-ը բոլորը շատ լավ գիտեն։ ՍԱՍ-ի հետևի մասում այդտեղ գովազդել եղավ ՍԱՍ-ին։ ՍԱՍ-ի հետևի մասում մենք նույնպես կառուցում ենք ստորգեյտնյա պարկինգ։ Հաջորդը որ կա, կոնսերվատորիայի մոտ, որի պրոյեկտը եղել է, որտեղից գիտեմ, իմ մասնավոր շրջապատի հաշվին տեղյակեմ, որ երկու ընկերության էլ առաջարկվել է, ուղղակի տեղը լավ չեմ կարողանում պատկերացնել, այս մարդիկ հաշվարկել են, մի պրոյեկտի լիկվիդայնությունը 54 տարի է, մյուսինը 48 տարի է, ոչ մեկին ձեռք չի տվել։ Ստեղ նույնպես պետությունը պետք է մտնի սարքի քաղաք մասնավորի հետ, տա մասնավորին ի հաշիվ եկամուտների, որպեսզի նա պարտավորված լինի շահութաբեր աշխատելու։ Կառուցում ենք մյուս պարկինգը, դրա արդյունքում մենք արգելում ենք կանգնել և Մոսկովյան և Աբովյան փողոցներում։ Հաջորդ կետը, որ մենք ունենք որպես այդպիսին, է Շահամյան հրապարակը, ժողովուրդ։ Շատ լավ գիտեք, վստահ եմ, որ ձեր պրոյեկտների մեջ էլ կա, մի 100 անգամ քննարկել եք։ Մի վախեցեք, եկեք էլի շուտ կառուցենք, մի վախեցեք։ Հաջորդ կետը որ կա, դրա կողքը մենք մեկը հյուրանոց է սարքում, ժողովուրդ, 100 տարի չի սարքում այդ հյուրանոցը, չգիտեմ կսարքել թե չի սարքի։ Պետությունը ունի պարտադրման մենաշնորը, թող մտնի պարտադրի, ասի պետական հիմնարկի աշխատողները միջև քո կառույցը սարքելը, այդտեղ իրանց ավտոները բերեն լցնեն իրանք ամբողջությամբ։ Փափուկ մեթոդների հաջորդը որ կա, միասնական պարկինգների ներդրումն է նաև։ Երբ որ դուք կառուցեք պարկինգները, ես հնարավորություն կունենամ application-ի միջոցով քաշեմ այդ ծրագիրը, բացեմ ու տեսնեմ, որ պարկինգում քանի տեղ կա։ Ու ես անիմաստ է, քաղաքում 4 պտույտ չեմ կատարի, ժողովուրդ։ Մի պտույտի արդյունքում կգնամ ճիշտ տեղը կկանգնեմ։
այդ պարկինգներում է բոլոր տեղերը լինելու արտոնյալ տարածքներ, որտեղ կանգնելու է եւ մոտիկ ապրող քաղաքացին եւ մոտիկ տեղ աշխատողը։ Այսինքն ինքը արտոնյալ պայմաններում այդ ամեն ինչը անելու է։ Հաջորդ կետը որ կա, պետական ապարատը, որը որ կա որպես այդպիսի, գլխավոր դատախազությունը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը, պետական գույքի կառավարման այդ ոնց է կոչում, կոմիտեն, եթե ճիշտ եմ ասում, հանրային ծառայությունները, ոնց որ պրոյեկտը կա, ՊԵԿ-ի պրոյեկտը կա, բոլորին հանեք տարեք օրինակ համար 900 մասիվ աշխատելու, կենտրոնը կբեռնաթափվի։ Չեմ կարծում, որ իրանց արդյունավետությունը դատախազության կգնի, եթե իրանց տեղը փոխվի որպես այդպիսին։ Հաջորդը որ կա, ոսկերի ճիշտ կառավարումն է, առավոտ քաղաքում շատ ավտո գալիս, երեկան շատ դուրս է գալիս։ Շատ-շատ քաղաքներում էլի կիրառվում է շատ արդյունավետ։ Ես հասկանում եմ, որ բարդ խնդիր է, բայց ես լուծումներ եմ կոնկրետ առաջարկում։ Հստակ, որ դուք էս պիտի անեք, վերջում նոր գաք ձեր կետին։ Հաջորդ կետը, որ կա արժանապատիվ տրանսպորտն է որպես այդպիսի։ Հիմի օրինակ Տիկին Վարդանյան իմ կոմից շատ սիրված, հարգված։ Եթե երեկոյան որոշի գնա 9-րդ մասիվ մի հատ քեֆի, խեշ Տիկին Վարդանյանը ստիպած մի հատ են դեպի Վարսավիրանոց գնա։ Դուք վերջի անգամ տրանսպորտ նստել եք ժողովուրդ։ Ես օրինակ նստում եմ, ինձ արժանապատիվ տրանսպորտ բերեք հրամցրեք։ Հասկանում եք, պարոն Մանուկյան, ժամանակը սպառվել է, պարոն Մանուկյան, մի հատ առաջարկ ունեմ, մեկ րոպե էլ խոսեք, ամփոփեք, եթե էլի եք ուզենալու խոսել, մենք հլը ունենք արտոնությունները, որը որ էլի էս թեմայի վերաբերում լուծումներ եմ առաջարկում, արագ ասեմ, կոշտ մեթոդները կկարդամ, բայց կոշտ մեթոդների հաջորդ էջը պատտենք, որտեղ մտնում եք քաղաքացու գրպանը, այսպես մտնում եք քաղաքացու գրպանը, ժողովուրդ, դուք չի կարելի, ժողովուրդ, իմ ասած տարբերակներն արեք, երբ որ արդյունք չեք ունենա, նոր արեք։ Պարոն Գրիգորյան, այս ամեն ինչի ճապագովը նաև դուք եք։ Մենք կարողանանք այս ամեն ինչը գնահատել եկող տարի այս ժամանակ, որովհետև մեր մոտ սեզոնային բնույթ ունի։ Ժողովուրդը մեր միշտ նոր տարի սիրում է ֆետիշացնել այդ տոնը, հասկանում եք։ Բոլորը իրանց սուր պարտ են համարում, որ պետք է գնան Երևանից առևտուր անեն կամ հետ գնան կամ մյուսն անեն։ Հիմի ես ինչ փոփոխություն անում եք, դրա գնահատականը ես մենակ կարող եմ տալ եկող տարի այս ժամանակ։ Ու ես վստահ եմ, որ ձեր այդ որ մտնում եք քաղաքացու գրպանը, հարցը չի լուծվելու։ Փոխի Սոնա ջան, արագարակ։ Այդ հնարավոր է պայքարել ես ամեն ինչի դեմ, ժողովուրդ ջան։ Իհարկե հնարավոր է, սիրելի երևանցիներ, ես արդեն դիմում եմ ձեզ։ Իրոք հնարավոր է այդ ամեն ինչը, հնարավոր է ինչ տարբերակով, տեսեք, իշխանությունը ունի 33 մանդատ. Բանը ընդդիմությունն ունի 34 որպես այդպիսին։ Բաս, խալաս, 33-32 ժողովուրդ։ Բայց դե մի հատ մեծ խնդիր կա, ժողովուրդ ջան, ֆրսայջս, ոնա մի քիչ արագ տենմես վրա են տվել։ Հաջորդը որ կա։ Կա երկու պատան դավականիներ, ժողովուրդ։ Մեկ Արտակնա Գալստյան, մեկը Տիգրաննա Ուրիխանյան։ Հատուկ նկարել եմ, մյուսի ձևը մահակը պահում եք, որ հանգարտ մտարք ես կկալանավորենք։ Մյուսին որպես այդպիսին բանտում գերի եք, բան որ չկան չմասնակցի, հետևաբար ընդդիմության ձեռքը մեկ զենք կա, դա բոյկոտելն է։ Մի քանի անգամ ձեզ նշել եմ, այս հարցը եկեք հանեք օրակարգից։ Այս հարցը այդ հարցը չի, որ քննարկենք մենք։ Ինչի համար եք դուք ռիսկի դնում մնացած բոլոր հարցերը։ Հաջորդը կա մի տարբերակ, դա քվորում չապահովելն է։ Մյուս տարբերակը չունի որպես այդպիսին ընդդիմությունը։ Չունի, պտտի, մի հատ է պտտի Սոնա ջան։ Շատ մասնակցությունը անկախ դիրքորոշումից, հատուկ լրագրողներին եմ ուզում սա ցույց տալ, դեմը հավասարակողմին, եթե դու դեմ ես, իրական դեմ ես, պտտի Սոնա, իրական դեմը դա քվորում չապահովելն է, ժողովուրդ, ես էտ ասում եմ ես ամեն ինչը, ու ասեմ ավելին, այն տարբերակը, որ ինչ-որ թյուր ըմբռնում կա, որ հանկարծ սրան դեմ քվեարկեցիք, բյուջեն չի ընդունվի, օրինակ մանկապարտեզի երեխան իր բանը չի ստանա, սուտ է դա։ Ամենամեծ վնասը, որ կարող է լինել այս պարագայում, որ նոր դրույքաչափով պարոն Փաբուկյանն ավելի շատ աշխատավարձ պետք է ստանար, հիմի հինով է ստանալու իր աշխատավարձը։ Այսինքն նախորդ տարվա տրամաբանությամբ դու գնալու ես առաջ։ Հետևաբար այդ որպես այդպիսին այդ կռիվը չի ասում, ես ասել եմ, շատ լավ գործիքան 10 րոպե խոսեցի։ Միա վերջինը ասեմ, ուրեմն ժողովուրդ, սիրելի երևանցիներ, մենք ձեր հետ ենք։ Ես հայտարարում եմ, որ մենք չենք մասնակցելու, քվորում չենք ապահովելու, ինչի համար, նաև իմ առաջարկությունը հստակ, հանեք օրակարգից այս հարցը, անթույլատրելի է, ու վերջ, երկրորդ տարբերակը չկա, սիրելի երևանցիներ, մենք ձեր հետ ենք, չենք մասնակցելու ու չենք թողնելու, որպեսզի սա անցնի։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան։ Պարոն Մանուկյան, թե հին, թե նոր բյուջեով, պարոն Մանուկյան, թե հին, թե նոր բյուջեով, պարոն Փամբուխյանի աշխատավարձը նույնն է մնում, հավաստի ասում եմ ձեզ, բայց իրականում ասեմ, որ մտահղացումը լավն էր, ավելի երկար կնայեմ, անկեղծ, եթե մի քիչ շատ լիներ ջրը, ավելի հաճելի կնայեմ։ Հարգելի գործընկերներ, ուղղակի մի քանի կարևոր ճշտում այս հարցի վերաբերյալ, ուրեմն տեղական
վճարների 2024 թվականի վճարների դրույքաչափերը սահմանելու մասին նախագիծը, դա միայն կարմիր գծերի մասին նախագիծը չէ, եւ այդտեղ կան փաթեթով այլ տեղական վճարներ, որոնք որ նորեն բխում են տարատեսակ օրենքներից, եւ նաեւ այս առաջարկի հետ կապված էլ ասեմ, որ այո, բոլոր հարցերը փոխկապակցված են։ Եթե մենք չենք կարողանում ընդունել տեղական տուրքերի մասին նախագիծը, մենք ստացվում է, այս տուրքերը առհասարակ չենք ստանում, այս տուրքերը չեն գործելու։ Հետագա բոլոր հարցերը նույնպես մեր օրակարգի տրամաբանությամբ չենք կարողանալու քվեարկել։ Ես մի քանի անգամ ասել եմ, եթե այն ճանապարհը, որ մինչև ավականու նիստը մենք չենք կարողանում համաձայնությունների գալ, խնդրեմ, էլի կարող եք այդ ճանապարհով գնալ ու կարող ենք ծայրահեղացնել, միշտ ուզում եմ հիշեցնել, որ եթե ուզում ենք գնալ ընտրությունների, այդտեղ երբեք մենք խնդիր չունենք, բայց այդ ուղիղ ճանապարհն է դեպի հենց այն վայր, որտեղ որ ասում եմ։ Ես հատուկ ուզում եմ շեշտել, եթե իրապես ընդդիմությունը ուզում է, եւս մեկ անգամ եմ շեշտում եւ հուսով եմ վերջին, եթե ընդդիմությունը իրապես ուզում է նոր ընտրություններ, որովհետև այս մեսիջը դա է իր մեջ պարունակում, էլի, այսինքն եթե մենք որևէ հարց բոյկոտենք բոլորով միասին, հե մենք է կարանք սկսենք բոյկոտել ինչ-որ մի կետից, ու կգնանք նոր ընտրությունների, տրամաբանական դրավարտը դա է լինելու, եթե դա է տրամաբանությունը, խնդրեմ, ես ասում եմ, սրա քաղաքական ամբողջ պատասխանատվությունը մեզ վրա է, մենք ենք այս դժվար որոշումը կայացրել, կայանատեղերն ենք կառուցելու, պարոն Մանուկյան, տեղերն ենք ֆիքսել, պարոն Մանուկյան, նոր ավտոբուսի գծերել ենք դնելու հաջորդ տարի, պարոն Մանուկյան, նոր տոմսային համակարգն էլ է գործելու հաջորդ տարի, բայց այս վճարները նաև օրինակ կապված են, որ ասում ենք 200 ավտոբուս ենք բերելու, այդ միասին ենք բերելու կամ չենք բերելու, որովհետև եթե այս գումարները չենք հավաքագրում, 7 միլիարդ պոչով 170 ավտոբուսի էլ վճարելիք փող ունենք, 30-ը հունվարին ստանանք, 7 ու քանի միլիարդ էլ ունենք վճարելիք նաև բան, հետագա ավտոբուսների համար։